Բելգիայի Զավենթեմ քաղաքում հայկական սովորույթին բնորոշ կրակն այս անգամ որևէ խնջույքի համար չի վառվել։ Հայ դեմոկրատների միության անդամ ընտանիքներն Արցախյան երկրորդ պատերազմից ի վեր ամեն ուրբաթ խոհանոցում գործի են անցնում՝ ի նպաստ զինվորների եւ նրանց ընտանիքների։ Համարյա բոլոր ընտանիքները անցեր եւ կամ իրենց մասնակցությունը բերել սիմվոլիզացիան անգամը 450-ից ավելի հայ ընտանիքներ ամեն ուրբաթ 10 կիլոմետրեր են անցնում ոչ թե մեկ բաժին կերակրի, այլ հայրենիքին օգնելու համար։ Պատերազմի առաջին շաբաթներին հավաքված գումարները համահայկական հիմնադրամին փոխանցվեցին։ Հետ պատերազմյան օրերին էլ Հայաստան են այցելում, անձամբ հանդիպում ընտանիքներին ու ցուցաբերում անհրաժեշտ օգնությունը։ Մեր ընկերները մտի երթան Հայաստան, անդեղ 150 ընտանիքի համար մեր հավաքած բոլոր փողերը պիտի բաժնեն։ Բայց մենք պիտի շարունակենք մեր պայքարը։ Պետք է որ ցերցերքի դանք արդեն ազբադրազմեն, մենք հասկացանք ոչ մեկը մեզի օգնող չգա։ Դրսում կրակի մոտ հայրերն են աշխատում խոհանոցում զավակները ռազմահերնասիրական երգերի ուղեկցությամբ։ Գիտնան հայեր, օքե, մեր արժեքները ոտով ունենան, ինչը վերջ, մենք էլ պիտի աշխատենք ոստեղ։ Հայաստան չեն, բայց Բելգիայում պիտի օգնենք ձեզ։ Մեր երկիրը պիտի բաշխանեն, այո։ Միության համահիմնադիրների Ստիկին Այդան կարևորում է երիտասարդների հայկական ոգին, որը թեկուզ ողբերգական առիթով, բայց նորից կայծ է առել։ Երիտասարդները ինքզինքին ավելի հայ ըսկացին եւ ոգևորվեցին ամեն ինչի համար։ Թեկուզ թե ընտանիքները պատրաստեն ամեն ինչը, բայց ինք իրանք են ներկան, իրանք են ժողովրդին հետ ամիջապես եկողներուն հետ շփվում եւ դա մեծ մի բան է։ Հայաստանցի, լիբանանահայ, իրաքահայ, բելգիացի ուրբաթ երեկոյան ընթրիքի ժամին հայ դեմոկրատների միության շենքի առջև ավտոմեքենաները հաջորդում են մեկը մյուսինը, նպատակը մեկն է՝ սեփական լուման ներդնել հայրենիքին օգնելու հարցում։ Երբ որ իմացա այս ակցիայի մասին, մեծ հաճույքով եկա ու մասնակցեցի, որ օգնենք մեր զինվորներին, իրանց ընտանիքներին։ Մենք հոս Բելգիկա լալով ինչ որ գնանք, գնենք, եթե հոս սադաղոր ասոցիացիոնը ջաշեր կպատրաստի, ավոր միտքեր ունի, մենք էլ ասանքով կմասնակցենք։ Ասևով նվազագույն օգնություն մնա, որ գնանք կադարել, որ օգտակար կդնվենք մեր Հայաստանի զինվորներուն եւ իրենց ընտանիքներուն։ Բելգիայի հայ դեմոկրատների միությունը 1984 թվականին ստեղծել են Թուրքիայից գաղթած մի խումբ հայ երիտասարդներ։ Սեփական մաշկի վրա զգացածը չեն մոռացել, դրա համար էլ ցանկանում են ամեն կերպ մեղմել շարքային Արցախցու եւ հայ զինվորի ցավը։ Լիլիթ Գասպարյան, Դավիթ Գուտիերես Գարսիա, Լուրեր, Բրյուսել։